երբ որ ստիպված եմ լինում ի պաշտոնե որպես քաղաքական գործիչ լսելու Նիկոլ Փաշինյանին, ես ամեն անգամ մտածում եմ՝ լավ, մենք ոնց չենք խելագարվում։ Մարդը ցինիկաբար, լկտիաբար նստում է Հանրայինի եթերում եւ ասում է՝ կասեք, էս 7 տարվա մեջ ես ինչ եմ զիջել։ Այստեղ ուզում ես ասել, լավ, գիժը մենք ենք, թե դուք եք։ Մարդը հանձնել է Արցախը, չի զիջել է, հանձնել է Արցախը։ Մարդը հանձնել է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից Նիկոլի բառերով 400 կիլոմետր, ըստ Հրանտ Բագրատյանի ավելի շատ։ Հանձնվել է Իշխանասարի վերին հատվածը, Ջերմուկի վերին հատվածը, ավելին, դա ըստ էության տեղի ա ունեցել սահմանադրական հանցագործություն, սահմանադրական հեղաշրջում Ճակատեն Գորիս հատվածում, երբ որ դու Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից հանձնում ես եւ բանակցում ես այլևս հանձնված սահմաններով առանց հանրաքվեի։ Հանձնել ա Տավուշի ռեգիոնից հսկայական հատվածներ, առաջիկայում պատրաստվում ա հանձնել Տիգրանաշենը, Ոսկեպարը եւ ասում ա՝ ես ինչ եմ հանձնել կամ ինչ եմ զիջել։